Սյունիք հեռուստաընկերության եթերում լուրեր լրատվականն է, բարև ձեզ։ Առանձին պատճառով Գորիս Սիսիան, Տաթև Աղվանի եւ Տաթև Լծեն ավտոճանապարհները փակ են բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար։ Այս մասին տեղեկանում ենք ճանապարհային դեպարտամենտի հիմնադրամից։ Կոչ են անում վարորդներին ձեռնպահ մնալ նշված ուղություններով երթևեկելուց։ Կրթությունը յուրաքանչյուր մարդու իրավունքն է եւ ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեան հունվարի 24-ը հրճակել է որպես կրթության միջազգային օր, ճանաչելով դրա դերը մարդկության զարգացման գործում։ Բանաձևն ընդունում է կրթության կարևորությունը եւ ընդգծում, որ կրթությունը կարող է արմատախիլ անել աղքատությունն ու սովը։ Մանրամասները տեսանյութում։ Տեղեկատվական տեխնոլոգիաների զարգացմանը զուգընթաց փոփոխություններ են լինում նաև կրթական համակարգում, որոնք իրենց դրական կամ բասական ազդեցությունն են թողնում երեխաների կրթական որակի վրա։ Կրթության փորձագետ Սերոբ Խաչատրյանն, անդրադառնալով տեղեկատվական տեխնոլոգիաների ազդեցությանը, շեշտեց, թե տեխնոլոգիաներն ինչ ազդեցություն կունենան երեխաների վրա, կախված է նրանից, թե ինչպես են կիրառում դրանք կրթական ոլորտում։ Ակնհայտ մենք տեսնում ենք, որ տեխնոլոգիաների շնորհիվ կրթության մեջ շատ բաներ ավելի հեշտացել են։ Մենք այսօր շատ բաներ էլեկտրոնային ճանապարհներով ենք ուղարկում, տեխնոլոգիաների շնորհիվ մենք Հայաստանում նստած կարողանում ենք իմանալ աշխարհում ինչ է կատարվում, լսել լավագույն պրոֆեսորների դասախոսությունները, մի խոսքով դրական ազդեցությունը իրոք շատ մեծ է։ Սերոբ Խաչատրյանը նկատել է, որ երեխաներն ու դեռահասները հաճախ են չարաշահում այդ հնարավորությունները եւ իրեն ժամանակը վատնում են անկարևոր ու կրթական բովանդակություն չունեցող տարրերի վրա։ Մյուս բացասական բանը, որ ես կուզեի շեշտադրել, այն է, որ տեղեկատվական տեխնոլոգիաները բազմապատկել են ինֆորմացիայի տարածման հնարավորությունները։ Եվ քանի որ ինֆորմացիան շատացել է, ինֆորմացիայի շատացման արդյունքում պակասել է մեր ուշադրության կարողությունը։ Տեղեկատվական տեխնոլոգիաներն իրենց ազդեցությունն են թողնում նաև դիմորդների թվի նվազման եւ գնահատման շեմի իջեցման վրա։ Փորձագետը կարծում է, որ շատ դեռահասներ կարողանում են տեխնոլոգիաների միջոցով գումար վաստակել եւ այլևս հարկ չեն համարում բարձրագույն կրթություն ստանալ։ Այսօր օրինակ ես ճանաչում եմ մի շարք աշակերտների, որոնք արդեն ավագ դպրոցում լինելով անգամ ունենք հիմնական դպրոցի աշակերտներ, որոնք 300-400 հազար գումար են վաստակում արդ դպրոցում սովորելուն զուգընթաց։ Եվ շատ հաճախ իրենք մտածում են, որ դա իրենց բավարար է եւ կարիք չկա համասարան գնալու։ Դիմորդների թվի նվազումը պայմանավորված է նաեւ 12-ամյա կրթությամբ, քանի որ շատերը 12 տարի սովորելուց հետո այլևս հոգնում են կրթություն ստանալուց եւ չեն դիմում համալսարաններ։ Այսօր ընդհանուր նաեւ նվազում է դիպլոմի կատ թղթի անհրաժեշտությունը, որտեղ շատ գործատուներ սկսել են գնահատել մարդու փաստացի գիտելիքներն ու հմտությունները։ Եվ եթե մարդը կարողանում այդ աշխատանքը անել առանց դիպլոմի, ինչու ոչ։ Հայաստանում կրթական որակը բարելավելու համար անհրաժեշտ է նաև ուսումնասիրել տարբեր երկրների կրթական համակարգերը եւ լավագույն օրինակները կիրառել մեր երկրում բարեփոխումներ իրականացնելու համար։ Սերոբ Խաչատրյանը կարծում է, որ կրթության զարգացման համար մեծ դեր են խաղում մարդկանց մտածողությունը եւ մշակույթը։ Ուստի յուրաքանչյուր երկրի օրինակ պետք է համապատասխանեցնենք մեր մշակույթին։ Եթե մենք վերցնում ենք այնպիսի բաներ, որոնք Հայաստանի կոնկրետ իրավիճակի հետ չեն համապատասխանում, այդպիսի բարեփոխումները ձևախեղվում են։ Այդ իմաստով մենք շատ երկրներից կարող ենք շատ բան վերցնել, օրինակ ասենք Ֆինլանդիայից կարող ենք վերցնել իրենց այդ վաղ մանկության տարիների կրթությունը, որ իրենց մոտ շատ բարձր մակարդակի է։ Կարող ենք վերցնել այն, որ իրենք շատ չեն սովորեցնում։ Փորձագետը հստակեցնում է, աշխարհի շատ երկրներում երեխաներին սովորեցնում են ավելի քիչ, քան Հայաստանում, բայց դա միայն դրական ազդեցություն է ունենում երեխաների վրա։ Շարունակելով կրթության թեման, Կապանի երկրագիտական թանգարանում կրթության միջազգային օրվա արդիվ նոր ցուցադրություն է կազմակերպվել։ 200-ից ավելի ցուցանմուշներ ներկայացնում են Կապանի բազմամյա կրթական ավանդույթները։ Միայն մեկ օր, հունվարի 24-ին, մուտքն ազատ է։ 6 տարի արդեն հունվարի 24-ը նշվում է որպես կրթության միջազգային օր։ Կապանի երկրագիտական թանգարանում օրվան հատուկ են պատրաստվել, կազմակերպելով կապանյան լուսավորության և կրթության անցյալից խորագրով նոր ցուցադրություն։ Ներկայացված է Կապանի կրթական ավանդույթների մասին պատմող ավելի քան 200 ցուցանմուշ, փաստաթղթեր, լուսանկարներ, թերթեր և գրքեր։ Կապանի շատ գյուղեր են դեռ 19-րդ դարավերջին հայտնի եղել իրենց կրթօջախներով։
Առաջին դպրոցը բացվել է Արձվանիկում 1853 թվականին։ Շենքային պայմանների մասին տեղեկություններ չկան, գիտենք միայն, որ մի քանի տարի փակ է եղել։ Վերաբացվել է 1881-ին։ Կապանի երկրագիտական թանգարանի տնօրենի խոսքով Ռաֆին հյուրընկալվել է Արձվանիկում, մասնակցել դպրոցի վերաբացման հանդիսավոր արարողությանը ու հնչեցրել առաջին զանգը։ Ասում է, ամենահետևողականը դպրոց ունենալու հարցում ծավցիներն են եղել։ Հետաքրքիր պատմություններ կան, օրինակ ծավ գյուղի դպրոցի մասին, երբ որ մենք ուսումնասիրում ենք, ծավցիները, լեգենդային որոշակի չափով, հստակորեն չեք կարող ասել, լեգենդային է, ծավցիները գնացել են, հասել են Նիկոլայ II-ի մոտ եւ ասել են՝ գյուղ ունենք, բայց դպրոց չունենք, ինչպես կարող է լինել։ Նիկոլայ II-ը պատասխանել է, ասել են՝ ինչների՞ թե պետք դպրոց, ասում են, ծավցիները պատասխանել են, որ բամեր զինվորները գնում են բանակ, գրել կարդալ չիմանան, իրար հետ կապի մեջ դուրս չգանք։ Կապանյան կրթօջախների առանձնահատկություններից մեկն էլ կին ուսուցիչների առկայությունն էր։ Կապանի Թագնու պսակը համարվող Շրվենացի դպրոցում, օրինակ, երկու կին ուսուցիչ է աշխատել։ Աշխատել են նաև կանայք, 4 կին ուսուցչուհի է եղել, խոսքը 1910-ական թվականների մասին է։ Սա մեծ դեր է ունեցել կրթության, կարող ենք ասել, զարգացման բնագավառում, ինչու, որովհետև մենք ունեցել ենք անվանի տոհմեր, ովքեր, որոնք կարիք չունեին, այսպես կամ ունեին մեծ հնարավորություն, բայց իրենց երեխաներին, աղջիկ երեխաներին կրթության չէին տալիս, նրանց մոտ կարելի ասած թերահավատություն կար, վախի մթնոլորտ կար, որպեսզի իրենց աղջիկ երեխաներին ուղարկեն դպրոց, բայց երբ արդեն ներգրավեցին ուսուցչուհիները, արդեն դպրոցի կրթական գործը ղեկավարելու համար որոշակի վստահություն ներշնչեց նրանց։ Ցուցանմուշների մեջ կարելի է տեսնել 20-րդ դարասկզբի մատյաններ, նամակներ, նույնիսկ բնութագրեր, որոնցով կարող են հպարտանալ սերունդները։ Կապանցիները միայն 30 օր ունեն 17-րդ դարավերջից մինչև 21-րդ դարասկիզբ ժամանակաշրջանի լավագույն դպրոցների և ուսուցիչների վերաբերյալ ցուցադրությունը վայելելու։ Կյանքի դժվարին իրավիճակում հայտնված երեխաների կրթության շարունակականության ապահովման խնդիրները շարունակում են մնալ կառավարության ուշադրության կենտրոնում։ Հայաստանում իրականացվում է նրանց կարիքների գնահատում և խնդիրների բացահայտում, ապա մշակվում դրանց լուծման տարբերակները։ Նախորդ տարի խնդիրներ են արձանագրվել հիմնականում Արցախից բռնի տեղահանված երեխաների շրջանում։ ՅՈՒՆԵՍԿՕ-ի տվյալներով մոտ 250 միլիոն երեխա կրթություն ստանալու իրավունքից զրկված է, այդ թիվն աճելու միտում ունի։ Նրանք տարբեր հակամարտություններից և կլիմայական ճգնաժամերից տուժած երկրներից են։ Երեխաների կրթություն ստանալու իրավունքը խաթարվել է նաև COVID-ի բռնկման և տարածման ժամանակաշրջանում։ Ինչ վերաբերում է երիտասարդներին, ապա աշխարհում մոտ 720 միլիոնից ավելին անգրագետ է։ Կլիմայական ազդեցությունչան պայմանավորված, հա, կրթության ընդհատումները բերում են ոչ միայն նրան, որ երեխաները հնարավորություն չեն ունենում հաճախել դպրոցներ իրենց համայնքներում, այլ դրանք հանգեցնում են նաև տեղահանությունների և փխրուն խաղաղության խաթարմանը ամբողջ աշխարհում, որովհետև սկսվում է ռեսուրսների համար պայքար։ Նախորդ տարի մեր երկիրը նույնպես կանգնել է հակամարտություններից բխող մարտահրավերների առջև։ 100 հազարից ավելի արցախահայերի բռնի տեղահանման հետևանքով երեխաների կրթության շարունակականության ապահովման հետ կապված որոշ խնդիրների հայտ եկան։ Այս պահի դրությամբ 17 000 արցախցի երեխաներ ընդգրկված են հանրակրթական ուսումնական հաստատություններում։ Բռնի տեղահանված սովորողների ընդգրկումը ապահովելու համար սկզբնական փուլում հանրակրթական ուսումնական հաստատություններին հանձնարարվեց սովորողների ընդգրկումը ապահովել անկախ անհրաժեշտ փաստաթղթերի առկայությունից, որից հետո տեղի ունեցավ նրանց կարիքի գնահատումը, համագործակցելով Հանրապետական Մանկավարժահոգեբանական Կենտրոնի, Տարածքային Մանկավարժահոգեբանական Կենտրոնների հետ, համագործակցելով լիազոր մարմինների հետ, շատ արագ փորձեցինք վերանել այն խնդիրները, որոնք ունեին սովորողները։ Նրանց կարիքների վերհանման առաջին փուլում պարզվեց, որ երեխաները չունեին անգամ գրենական պիտույքներ և դպրոցական պայուսակներ։ Հաջորդիվ աշխատանքներ տարվեցին դպրոցների հետ արցախցի երեխաների ինտեգրումը սահուն իրականացնելու համար։ Եվ նախարարությունը, և մենք մեր գործընկեր կառույցների միջոցով նախապես աշխատել ենք հյուրընկալող դպրոցների և համայնքների հետ, որպեսզի կարողանան ավելի մեղմ վերաբերվեն և հասկանան այն խնդիրները, որոնց միջով անցնում են այս երեխաները և ընտանիքները, հատկապես շատ ցցուներ երեխաների
հոգեբանական սոցիալական իրավիճակը, սոցիալական նկատի ունեմ հաղորդակցվումը իրենց նոր միջավայրում, ոչ միայն սոցիալական կարիքները միայն։ Խնդիրները սակայն այսքանը չէին։ Տեղահանված այդ երեխաները մինչև այստեղ գալն արդեն իսկ Արցախում բաց էին թողել կրթական ուսումնական ծրագրերը։ Նախարարությունը իր ծրագրերի միջոցով, որը երկարօրյա ծրագրերի շրջանակներում նույնպես այս բացը փորձում է լրացնել։ Այդ կարևոր պահը այդ կրթական բացի լրացնելն է։ Մյուսը ռուսալեզու կրթության դասարաններում սովորած երեխաների և հիմա այս Հայաստան նրանց ինտեգրումը ևս մեկ այլ մարտահրավեր էր, որը դարձյալ հայերենի լրացուցիչ պարապմունքներով փորձում ենք լրացնել և այդ սահունացումը իրականացնել։ Պարտադիր կրթությունից դուրս մնացած և այդ ռիսկի տակ գտնվող երեխաների համար կառավարությունն առանձին ծրագրեր է իրականացնում, իսկ կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունն էլ գործակցում է տարբեր գերատեսչությունների և կառույցների հետ, նրանց ներգրավելու հանրակրթության մեջ։ Միջազգային լրահոսից Իսրայելն ու Համասը սկզբունքորեն պատրաստ են մեկամսյա հրադադարի պատաններին վերադարձնելու դիմաց, հայտնում է Reuters-ը վկայակոչելով իր երեք աղբյուրները, սակայն ըստ նույն աղբյուրի Գազայի հարցի վերջնական լուծման շուրջ կողմերի տարաձայնությունները թույլ չեն տալիս որոշում կայացնել։ Բանակցություններն ընդհանում են Քաթարի, ԱՄՆ-ի և Եգիպտոսի միջնորդությամբ։ Reuters-ը նշում է, որ վերջին շաբաթներին միջնորդները կենտրոնացած են եղել իսրայելցի պատանների տարբեր կատեգորիաների քաղաքացիական անձանցից մինչև զինվորականներ ազատելու փուլային մոտեցման վրա։ Միջազգային միջնորդությունները համառոտ տեսաշարով։ Թուրքիայի արտգործնախարար Հաքան Ֆիդանը հայտարարել է, որ Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն Գազայի հատվածում գործողություն է իրականացնում, որպեսզի ամրապնդի սեփական քաղաքական դիրքերը։ Եվրամիության անդամ երկրների մշտական ներկայացուցիչները որոշում են կայացրել ևս 6 ամսով երկարաձգել Ռուսաստանի դեմ դեռ 2014 թվականից սահմանված տնտեսական պատժամիջոցները, որոնք այդ ժամանակվանից քանիցս ընդլայնվել են, հաղորդում է Ռիա Նովոստին վկայակոչելով իր եվրոպական աղբյուրին։ Ռուսաստանի Բելգորոդի մարզում կործանված Իլ-76 մագնիշի ռազմատրանսպորտային օդանավը փոխանակման համար նախատեսված 65 ուկրաինացի ռազմագերիների էր տեղափոխում, հաղորդել է Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը։ Նյու Հեմփշիր նահանգում հանրապետականների պրայմերիզում Դոնալդ Թրամփի հաղթանակից հետո ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը հայտարարել է, որ 2024-ի նախագահական ընտրությունում հանրապետական կուսակցության թեկնածուն լինելու է Թրամփը։ Շիաների Իրաքի իսլամական դիմադրություն շարժման ջոկատները հարձակվել են ԱՄՆ ռազմակայանի վրա, որը գտնվում է Սիրիայի Դեյր Էզ-Զորի նահանգում Գազային հանքավայրի մոտ։ Սա շիաների զինված խմբավորումների կողմից արդեն 5-րդ հարձակումն է վերջին օրերի ընթացքում։ Մարզական լրահոսից Սանկտ Պետերբուրգի Զենիթը ցանկանում է ձեռք բերել Հայաստանի հավաքականի պաշտպան Նաիր Տիկնիզյանի տրանսֆերը և առաջարկ է արել Մոսկվայի Լոկոմոտիվին։ Երկաթուղայիների մարզական տնօրենը հաստատել է, որ բանակցություններ են ընթանում, մանրամասները ճշտվում են։ Զենիթը հայ ֆուտբոլիստին խոստանում է աշխատավարձը կրկնապատկել ու հասնել 1.200.000 եվրոյի։ Մարզական միջնորդությունները հաջորդիվ։ Ավստրալիայի բաց առաջնության կիսաեզրափակիչում Նովակ Ջոկովիչը կխաղա Յանիկ Սիների հետ, իսկ Դանիիլ Մեդվեդևը կսպասի Ալկարաս Զվերև դիմակայության հաղթողին։ Չելսին անգլիական լիգայի գավաթի պատասխան խաղում 6-1 հաշվով պարտության է մատնել Միդլսբրոյին և մտել եզրափակիչ։ Ռեալ Սոսիեդադը արքայական գավաթի խաղարկության քառորդ եզրափակիչում Վիգոյում 2-1 հաշվով հաղթել է Սելտային։ Լա Լիգայի առաջատարներից Ժիրոնան գավաթային քննություն կհանձնի Մալյորկայում տեղի թիմին։ <Sess->
Եղանակի մասին հունվարի 25-ի գիշերը 26-ի երեկոյան ժամերին առանձին շրջաններում սպասվում է ձյուն, հունվարի 25-ից հերեկը 26-ի գիշերը 28-ից 29-ը սպասվում է առանց տեղումների եղանակ, օդի ջերմաստիճանը հունվարի 25-ի գիշերը կնվազի 4-ից 6 աստիճանով։ Լուրեր լրատվականների եթերում ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, միշտ նոր հանդիպում։